Vemos que no va a restar que te llama por tan a la inversa y que va a ser color y el cabezón, porque si ya salen a pensar de si escape sabes por a pesar de caso. Y está un color, vemos a eso, es a Juk, va a charo a restar que te llama, ni chora cabezón a entrar que tiene color en el cabezón. Ձեր այսքան խնամքով գնահատելու համար արհեստագետին շնորհակալություն ձեր բոլորի ներկայության համար։ Երեկոյի արվեստ է դահլիճում, մեզ համար շատ կապես հաճելի է ներկայությունը զգալ և վայելել թեմի բարեկամ առաջնորդ Բոգդան Արքեպիսկոպոս Տերտերյանի, որին պիտի խնդրենք համերգի ավարտին բարձրանալ մեր և իր խոսքն ուղղել իր հոտին համեցեք այդ գեղեցիկ քաղաքարի մեջ ոչ միայն մենք գտնենք
Երջան գայշրակ կատողոսի սրդի զեղունը զգացումները նվիրված մոր, բայց գիտեք, որ ինքն այլ գանցկանա թարմանը բոլոր զավակներու, բոլոր անունք, որոնք մայրական սիրո կուլտուրանքի մեջ հասակարած են, ըմբոշնած են կյանքը և երախտակեց սրդի զգացումներով իրենց մոր մեջ կտեսնեն Սուրբի ներկայությունը։ Աստված օրհնե հատկապես այսօր ներկա բոլոր մայրերը, երիտասարդ և չափահաս և մեծահասակ մայրերը, որոնց ներկայությունը մեր կյանքի մեջ ուրիշ բան չէ, եթե ոչ աստվածային օրհնություն։ Մեր սերը և աղոթքը ձեզի հետ լավ, ամեն։ Շնորհակալություն սիրելի ներկաներ, մեր համերգի պաշտոնական ու գեղարվեստական բաժինը ավարտված համարենք և այժմ պետք է հրավիրենք մեր շատ սիրելի Արմինե Աղաջանյանից, Վարդուց Վարախմբի գեղարվեստական ղեկավարուհուն, այսպես ասենք, որպեսզի նրան ևս հանձնախումբը իր շնորհավորանքն ու շնորհակալություն արդի Արմինե, խնդրե։ Շատ շնորհակալություն, շատ լավ կազմակերպված է։ Եվ հաղորդավարը շատ գերազանց պաշտված է, գերազանց։ Շնորհակալություն։ Այո, thank you։